Հիմնական գանգատները դրանք ցավն է, որպես կանոն, երբ որ տեղի ունենում միզուղների խցանում, հատկապես միզածորանի մեջ շարժվելով, վերին երրորդականից անատոմիորեն տարբերում ենք միջին և ստորին երրորդական, որտեղ քարերը խցանելով առաջացնում են սուր նոպայաձև ցավեր, երիկամային խիտ ասված է ժողովրդի մեջ տարածված, այդ այսպես կոչված երբեմն ռուսական տերմինով պրիստուպներ են ասում, և որը որ անհետաձգելի վիճակ է ստեղծում և անհապաղ պետք է հնարավորինս շուտ օգնություն ցույց տալ, որովհետև դա կարող է բերել նույնիսկ ցավային շոկի։ Ընդհանուր մինչև միզային ինֆեկցիայի զարգացման, այնուհետև ջերմության բարձրացման, դող սարսուռ, ցավոք սրտի, երբեմն սեպսիսի զարգացման, ընդհանուր մինչև մահ։ Ցավալի երևույթ է, բայց ամբողջ աշխարհում դա հավասարեցված չի առայժմ զրոյի, որովհետև լինելով տեղեկացված և ազգաբնակչությունը, և մարդիկ, համակարգչային այս ամբողջ տեխնոլոգիաները կարդալով, իմանալով, կրթվելով, միևնույնն է, հասնում ենք այնպիսի ծայրահեղ վիճակների, երբ որ մենք բժիշկներս պացիենտի հետ, բուժառուի հետ փորձում ենք կյանքի ու մահվան դեմ պայքարել, թեկուզ փոքրիկ քարի պատճառով։